Хочу сразу подхватить ностальгическую нотку. Действительно, по разным обстоятельствам очень много наших соотечественников разбросало по всему миру. Но любовь, преданность и преклонение перед своей историей и культурой объединяет весь наш многострадальный, но несмотря ни на что, счастливый народ и вдохновляет на создание прекрасных песен. Исполнитель, который сейчас живет далеко за океаном, посвятил свое творчество воспеванию храбрых воинов и славных сынов Армении. В своих песнях он призывает к объединению. «Наша сила в нашем единстве» поет всеми любимый Нерсик Эспериан. Встречайте! Парьерико Сирили Хайленакисне, Нерканер. Մինչև այսօրվա հայտագրի սկսելը ես կուզենայի իմ խորին շնորհակալությունը հայտնել այսօրվա ձեռնարկի կազմակերպիչներին, որի նպատակը բոլորիս հայտնի է, գիտեք, անկախության տարեդարձն եք տոնում սեպտեմբեր 21-ի։ Ասեմ, որ սիրելի հայրենակիցներ, անկախությունը հեշտ չի ձեռքբերվում, անկախությունը միայն նվաճողի է, և փառք Աստծո, և փառք մեր ժողովրդին, որ կարողացավ նվաճել անկախությունը, և տա Աստված սիրելի հայրենակիցներ, որ այսօրվա արևելյան փոքրիկ Հայաստանով չսահմանափակվի մեր անկախությունը, ավելի ընդարձակվի դեպի ավետյաց երկիր, դեպի արևմտյան Հայաստան, իհարկե ամրագրելով անպայման Արցախյան հողատարածքը և միացնելով արևմտյան Հայաստանի ազատագրման կերտումը։ Բոլորդ բարի եկեք, ցանկանում եմ ձեզ բարի վայելում և բարի ժամանց։ Ես այսօր պիտի երգեմ ձեզ համար միայն ազգային հայրենասիրական երգեր, քանի որ իմ ընկերները և ընկերուհիները ձեզ պիտի ուրախացնեն և պարացնեն, բոլորդ կուրախանաք, բայց ես ձեզ համար միայն անկախության և հայրենասիրական հեղափոխական երգեր պիտի երգեմ։ Դավիթ ջան, հայր միացեք։ Ծափերը, ծափերը! Աշխուշ, աշխուշ, աշխուշ! Oh,
Սարյասար երգրի Հայեր միացեք, հայեր Արցախն է մեզ կանչում օգնության հասեք Հայեր միացեք, միացեք, հայեր Արցախն է մեզ կանչում օգնության հասեք Մեր ճամփա ունիք մի հասնիք սասվոր Հաչերի հողա մեզ է ասպասում Մեր ճամփա ունիք մի հասնիք սասվոր Հաչերի հողա մեզ է ասպասում Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, երկրորդ երգը, որ պիտի երգեմ ձեզ համար, դա մեր ազգային հայրենասիրական երգերից մեկն է։ Пятнадцатое сентября. На легендарной арене Лужники 100 тысяч соотечественников отметят 20-летие независимости Армении. Грандиозное мероприятие с участием видных деятелей политики и культуры. В концерте примут участие Александр Серов, Валерий Меладзе, Нуне Есаян, Любе, Арташ Асатрян, Зах Харут, Анди, Авраам Руссо, Шиван Гаспарян, Шушан Петросян, Андре и многие другие, а также специальные гости Алабина, Сиси Кетч, Бонни М, Ингрид. Вас ждет лазерное шоу, незабываемый вечер, а в конце праздничный салют и розыгрыш 5 автомобилей. Генеральный спонсор Ташир Групп. Регионам предоставляется 50% скидка.